Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվան ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարածից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականը Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական չի Իտալական չի Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ ենք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոշ գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի բորբոքրով, Ես քեզ կանչել եմ, որ շատ կարևոր բան խոսամ։ Ինչի մասին։ Քեզ ու հայրենին վերաբերվում։ Բալավ Լուսինեն ինչ ասաց, որ իմացավ ես ու դու ասում ես։ Ճիշտն ասած չհամարձակվեցի Լուսինեին ասել մեր մասին։ Բա ինչ ես ասել Լուսինեին։ Սպեկենամ ու։ Ահ, վերջապես, ուշացել եք, չէ՞։ Հայրո։ Լուսինե։ Կարելի է իմանալ Ուր ես գնում այդ ճամպրուկով։ Սվկաներին կաշ առնում եք, որ չգան, հա դատին։ Կաշից ես ուզում փրկես, սվկաների մեջտեղից առնում ես։ Թողեք ձեռներս սել, էսի շոու եք ստեղ սարքել։ Թողեք ասում եմ։ Քթել եմ այդ հրեշին։ Հա, հետևից գնում եմ շեր ջան, դու հանգիստ եղ։ Կողմերը արդեն ներկա են։ Աշոտ ժամը քանիսն է։ Մեկ անց քեզ։ Վախենում եմ դեպի նման։ Ուտող մեր ռուբենը վերջին պահին մի սխալ բան չանի։ Թե չէ մեր սաղ ջանքերը իսուր են անցնելու։ Ես էլ եմ շատ անհանգիստ աղջիկս։ Տղայիս կյանքը մազից ակախված ու ես ոչ մի բան չեմ կարող նրան ակնել։ Ահա Ռուբենը թույլ չի տալիս, որ իրեն օգնենք։ Ինչ կարող եմ ասել։ Դա նրա ընտրությունն է։ չէ կարող քեզ մենակ թողնել։ Արևս, ես չեմ ուզում ռիսկի դիմենք։ Եթե դու չես հասկանում, ապա ես շատ լավ հասկանում եմ ինչ կկատարվի, եթե դու դատարանում ասես, որ դու ես սպանել Միկային։ Պապ, խնդրում եմ քեզ, ախր դու խոստացար, որ մամայի նման չես վարվի։ Ես չեմ ուզում, որ Ռուբենը բանտում մնա իմ պատճառով, պապ։ Արևս, էլի օգնեմ, բայց արի ուրիշ բան մտածենք Ռուբենին փրկելու համար։ Պապ, ես քեզ աշխարհի չափ սիրում, բայց խնդրում եմ քեզ ինձ հուսախապ մի արա, տար ինձ ընդ տեղ, որտեղ ես հիմա պիտի լինեմ,
Լավ։ Բայց խոստանում ես, որ հիմարություն չես անելու։ Ոչ թե պնդելու ես, որ դու ես սպանել Միկային, այլ դիմել ես ստիպված ինքնապաշտպանության։ Պապի, ես դիտմամբ չեմ արել։ Ես չեմ հասկացել, թե ինչ եմ արել։ Ես չէի ուզում Միկային սպանել։ Լավ, լավ, արևս, հանգստացի։ Եթե սենց ես շարունակելու, ուրեմն մենք ոչ մի տեղ էլ չենք գնա, հենց հիմա կվերադառնանք տուն։ Չէ, պապ, եթե դու նման բան անես, ես քեզ երբեք չեմ ների։ Արփի, արի սենց պայմանավորվենք։ Ասա, պապ։ Արի դատարանում ես մեղքը վերցնեմ իմ վրա։ Ինչ? Պապ, ինչ ես խոսում? Դու նման բան չես անի։ Արփի, պետք չի տակ գլխով որոշումներ կայացնել։ Եթե ես մեղքը վերցնեմ իմ վրա ու բացատրեմ, որ դա արել եմ իմ աղջկա պատիվը պաշտպանելու համար, ուրեմն։ Պապ, մի շարունակի։ Հերիքային պատճառով իմ մեղքերը ձեր վրա վերցնեք։ Արևս, դու ոչ մի բանում մեղավոր չես։ Մեղավոր եմ, պապ։ Եթե ես Ռայային լսեի ու մենակ տանից դուրս չգայ, ես ամեն ինչը տեղի չեր ունենա։ Ռուբենը բանտում չէր լինի, ես Միկային չէի սպանի։ Պապ, ես միշտ էլ ինքնագլուխ եմ եղել։ Միշտ էլ առանց ինչ-որ մեկին հարցնելու քայլեր եմ արել։ Խնդրում եմ, պապ, դու ինձ պիտի օգնես։ Ոչ թե օգնես, որ սխալներս ուղեմ, այլ օգնես, որ էլ երբեք սխալներ չգործեմ։ Ու հիմա պիտի թողնես, որ ես պատասխան տամ իմ արածների համար, պապ։ Խնդրում եմ քեզ։ Լսեք, դուք ընդհանրապես պետական մարմինների հետ որևէ առնչություն ունեցած կա՞ք։ Դու գիտեք, որ դատարանում եք, իսկ ստե օրենքի տեղա։ Գիտեք ինչ կա, ես տղա եմ կորցրել, ու նույնիսկ եթե պետին ես, կարող եմ սպանել իմ տղայի սպանողին։ Հանգստացեք, դուք դատարանում եք, հարգեք մեր օրենքները։ Ես չի որ չեմ հարգում, բայց ի՞նչ շարակում, որ ոչ մի բան խոսալու իրավունք չունեմ, պետք եղավ գլուխդ էլ կջարդեմ։ Ես ձեզ զգուշացնում եմ, եթե նման ձևով շարունակեք, մենք ստիպված կլինենք հեռացնել ձեզ դատարանից։ Այդ արդեն ձեր որոշելու բանը չի, դա դատավորվում։ Որ հասավ դատարանին, ավելի վատ, դրա համար զգուշացնում եք ձեզ։ Լավ ես, չգիտեմ ինչ եք սարքել արդեն, դիմանամ այդ անասունի դատի մականջում լսը։ Քաղաքացի, նոր զգուշացրեցին։ Հասկացա։ Կյանքը շատ կարճ է ես տարես, դեմեր ես ինձ, նախաղաղությամբ դեմեր ես ինձ։ Միշտ էլ սիրել եմ քեզ ու պարտացել եմ քեզանով, որ քոնում եմ տղանունը, ընկերները տեղ են եկել քեզ հրաժեշտ տալու, շնորհակալ որ սիրում ու հարգում եմ քեզ։ Դու լավ մարդ ես եղել, հանգիստ գնաց։ Այդ կյակու գոլը երջանի կեղից կյակում չէ հար։ Աղղությապ գնա։ Ավելի ճիշտ էր, որ Արփիի հետ մնար։ Դե գիտեմ, գիտեմ, մի շարունակի։ Նորմեն ասեց Լիլիի քաջագործությունների մասին ու փառք աստծո, որ ձեզ հետ բան չի եղել։
որտեղ այդ հոգեկանից ամենից սпасելիա։ Նա իքանը ճակատագիր խորտակից։ Ու երևի իմ հատը սատկելուց առաջ էլ միսիա ունի։ Բոլորս ենք սարսափում Լիլիից։ Ես անգամ իր օգակի բախտներս բերեց։ Ու դրա համար պետք է Սոկրատին շնորհակալություն հայտնենք, որ ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեց։ Լավագույնը ինքը հասկացավ իր սխալները ու ձեզ պաշտպանեց, ձեր կյանքը բերկեց։ Հա, ճիշտ ես։ Նա շատ բաների համար է զղջացել։ Ու չնայած իր շատ աններելի քայլերին, ես նրան ներել եմ։ Նա աղջկաս կյանքն է բրկել։ Հիմա ես ամենաշատը քո համար եմ անհանգստանում, Ռուբեն։ Ինձ համար անհանգստանալու կարիք չկա։ Բոլորս էլ գիտենք ինչ անելու։ Ուղղակի ես դատավարությունը դե ամուսապելի է։ Ռուբեն, նույնպես ես խոսում, կարծես արդեն գիտես ինչ անելու։ Հա, գիտեմ։ Գիտեմ ու իմ որոշումը չեմ փոխել։ Բոլորը մտածում են, որ աննորմալ եմ, չեն հասկանում ինչ եմ ասացա։ Մեծ էս դեպքում կարևոր է նա, որ ես եմ հասկանում ու գիտեմ ինչ եմ ասացա։ Կներեք, որ անհանգստացնում եմ։ Ռուբեն դատավորը ուշանում է։ Միգուցե թույլ տան կդամ քեզ համար սուրճ բերեմ խմես։ Չէ, չէ, լին կարիքի չկա։ Դատավորը գալիս է, վերջացրեք խոսակցությունը։ Պոտքի դատարանն է գալիս։ Դատական նիստը համարում եմ բացված։ Կարող ես Այքուր ջան, լավ չես։ Ուզում ես բժիշկ կանչեմ։ Թե սիրո դիմաց, բժիշկ կա, կանչեք, թող գա։ Հա, ու ասեք, որ հետը դեղ բերի, որը կոգնի, որ ես էլ չսիրեմ։ Ես պատրաստ եմ այդ դեղը խմելու։ Այքուր ջան, գժվել ես, կարող ես քեզ վնաստաս։ Չէ, ասեք, թող թույն բերի հետը։ Ասեք, նենց լինի, որ ես խմեմ ու էլ ոչինչ չզգամ, որ մեռնեմ։ Ես էլ չեմ կարող ես կյանքի դաժան կատակները տանել, ես ուզում եմ մեռնեմ։ Այքուր ջան, դու լրիվ սերիալների տակ ես մնացել։ Այդ ձեր գործը չի, հա, սերիալներից էլ բան չասեք, քշեք գնանք, ես էլ չեմ ուզում էստեղ մնամ։ Լավ, ասա ուր քշեմ։ Դե, նենց մի տեղ քշեք, որ ես մենակ մնամ։ Այդ սավատանեմ, դու մենակ մնաս, քեզ կսպանես։ Այդ ձեր գործը չի, հա, ես ինչ կանեմ ինձ հետ, քշեք գնանք։ Գլուխի տարած Լիլի, մտածում էր, որ կարաս փախնես, հա, ռազմից։ Հազար ասեցի, մի քիչ արագ քշի։ Չէ, չես կարա, արունտ եմ խմելու այ աննասուն։ Պետքա կրկնակի, երակի, քարակի կվճարեմ, մենակ թե քշի։ Ո՞վ է մնալ, ջան։ Մտածում էր կարաս շեֆիս մասը թեքես ու մարսես, չգրված օրենքը։ Արինովը դես հատիցել, սատանա։ Այ ռազ, բայ անասուն։ Ալո, հա շեֆ ջան, դու հանգիստ եղի, ես սրա հարցրնես լուծեմ։ Դե գեներատ։ Հատ-հատ պատասխանա տալու, ամեն կաթիլ արյանը համար, դու արբիի համար էլ, Անուշի համար էլ։ Շունը չէ, շան հոտարություն։ Հատ-հատ մեր պիսատ գործերի համար էլ։ Սոկրատի հավատարիմ շունը։ Դու մենակ ես լավն այս շեր ջան, որ շուտ մոտի կանգնես։ Լավ շեր ջան։ Ուզում ես մեռնես, հա, ուզում ես մեռնես, այլ ուզում։ Հոգնել ես, հա, իշան նման բազելուտ։
Ես այդ կխփեմ ու շան նման կսաղկես։ Հա, շեֆ ջան, դու արխային, ոչ մեկ է չի տուժի, շեֆ ջան, այս անգամ ես ամեն ինչ կանեմ իմ կանոններով, այդ վաղուս պիտի անենք, դրան շուտ պանից պիտի խփել տայինք, էնը դիակը կցենք միտե թո հոտի, էլի, սկի դրան շները չեին ուտի, գելերն է որուտեին չեին մարսի, չէ, շեֆ ջան, դու արխային, ոչ մեկ չկա, սաղ տունեմ, ես մենակ եմ դրա պոչին, հա, լավ շեֆ ջան, հիմա անջատեմ, որ դրան չկորցնեմ։ Ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8 քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Դե խո սախբեր գնանք։ Է ինչս է։ Ամեն բան արդեն մանրամասնորեն ասված է։ Կարամ ինչ-որ բանով օգնեմ։ Չէ, արդեն ոչ ոք ու ոչ ինչ չի կարող օգնել։ Ես քնում եմ ու մոռանամ ամեն ինչ, ամենքին։ Գիտես, եկա Հայաստան սիրոս հետևից, մտածում էի երջանիկ գլլամ, բայց ոչ, թավաջանվեցա, հետո մտածում էի, որ նոր սեր գլլամ, նորից երջանիկ գլլամ, բայց ոչ, ամեն բան վատ կեցավ, հիմի հետ կերտամ ու այլևս եվ այցեղին չեմ վստահի։ Դե այ աղբեր, կարող միք չէ դու ես մեղավոր։ Ճիշտ կսես, ես եմ մեղավոր, ամեն բանի մեջալ ես եմ մեղավոր։ Լուսնյակ ես, Անուշ ես, եմ ինչպես պտի հասնեմ կես, նախապես հյուրանոց մկավարցի։ Ետ կթունի մգլաս։ Բաղոմ է սպասում ուղեր սխալը, գնաս իրութ հետևից։ Է, արդեն ուշ է, եղպայր ուշ է, խապ է պաներ։ Աս ինչ պանը։ Շտե ուսիս պայուսակ մկար։ Ամա, չելա տաքսիստը խապ է պաներ։ Աս ինչ փորձանք է։ Ոտքս ձգեցը հայրենիքուս մեջ, ետ կն ամեն բալ թարձ գերթա։ Ախ, լուսնյակը Սանուշ ես, ինչպես խաբար մուղարգիմք ես, բայլս չգա փող չունին, պաստադուղթերս կողցան, ինչպես խաբար ուղարգեմ լուսնյակիս։ Ոչինչ լուսնյակս հայրոտ ճարմը գգտնե քեզի խաբար կուղարգե։ Ինչպես ճարմը գտնեմ, հաբուշին պես խապնվեցա։ Ախ, ես ինչ փորձանք է, աստված խելքս գոցես չգրծա օթոյի համարն էլ մտապերել։ Ինչ պետի ենեմ համի։ Այախ, բր ինչ հեքիաթս պատմասպեմ գնա, հաստատ վազելով գիրկըտ կնգնի։ Բայց գիտես խելքին մոտիկ պան մգսես, անցած անգամ լուսնյակիս հետևից չնկա ու կորցրեցի, աս անգամ պիտի այդ, բայց սխալը չանեմ, խնդրում եմ կանգնեցրու մեքենան։ Այախ, պես չէ եկշում։ Ճիշտ կսես, լուսնյակ։ Լուսնյակ! Լուսինե! Ուրիշ ինչով կարող եմ քեզ օգնել։ Չէ, ոչ մի բանով։ Ուղղակի եթե ես եկել հասել եմ ստեղ, ուրեմն իմ գործն էլ ոչ պակաս կարևոր է, քան իրենց օպերացիան։ Այս չեմ ասում քոնը կարևոր չի։ Ինչով կարող եմ քեզ օգնել Պողոսյանի փոխարեն։ Լավ, բարզա։ Ուրեմն ես փոխանցեք Պողոսյանին, ասեք, որ Միկայի գործով է։ Ես հիմա իր ընկեր Արմենի հետևից եմ ընկած, ու ինքը միակ հնարավոր մարդասպանն է։
Ու սա միակ իրեղեն ապացույցն է, խնդրում եմ անպայման փոխանցեք Պողոսյանին, լավ? Լավ, հասկացա, բայց ստորագրեք եւ ձեր անազգանը գրեք։ Խնդրում եմ չմոռանաք, էլի, սա ճակատագրական հարց է։ Լավ, հասկացա։ Մերսի։ Ես տապակնություն պիտի կանչեի։ Գուրջանի մի կանգնեմ, թե չկանգնեմ, մի բան ասա։ Տեղեցել ես մեքենան լավ չի աշխատում, մի բան են չի։ Մեքենան էլ գիտի ինչ անում էլի։ Չէ, բայց շտապակնություն պետք չի կանչել։ Դուք ավելի լավ է հրշես ծառայություն կանչեք։ Թող գան սերը մարեն, որ մեջս մարնում է։ Բայց հիմա չգիտեմ, ասեմ կանգնեք, թե քշեք։ Ես աղջիկի սկսեմ իսկ ինչո։ Ուսնա։ Բանը։ Լուսակ, կանգնի։ Ինչ ես անում, հայրո։ Գնա, դու քո ինքնատ երից կուշանաս։ Հաստա չեմ ուշանա։ Ես կուզեմ քեզ լուսակ։ Քսիրեմ քեզ լուսակ։ Ես չգիտեի թե ինչ ասել։ Ինչներ այդ քաշոտ ինձ տանից անում։ Ինչու էր երկար թվում քիշերը։ Եվ ինչից էր, որ քունես չես տան։ Եկ աննե խոսեմ, բժունչես գտնավ։ Կանգնեք, չէ մի կանգնեք։ Այ քուր ջան, դե կողնորոշվի։ Դե, հասկանում եք ինքին սիրում ա, սիրում ա ինքին։ Երկուսի թերթը գնացովի գալովի ա պաստորը։ Չէ, ուղակի երկուսս էլ գիտենք ինչ ասելը։ Իսկ իսկական սերը միայն խենթերը կարող են վայել։ Համ ես եմ խենթ, համ ինքը ոնց եմ սիրում իրա։ Եկ սիրես թուրս արի։ Շուտ էր ա։ Քո համար ամեն բան կենեմ։ Հայրա, մենք հիմա փողոցի մեջտեղում ենք, հեսա կընկնենք մեքենայի տակ։ Է, թող մեռնեմ, թող որ մեռնեմ հուր կայծակից, մի վարկյանում։ Լուսնյակս, ես քեզ կսիրեմ, անպիճապ կսիրեմ, թող երկինքն ու երկիրը տեսնեմ։ Ես եմ շատ սիրում։ Ես քեզ շատ եի կարոտել, շատ։ Ես միշտ էլ հոգուս խորքում իմացել եմ, որ մենք միասին ենք լինելու։ Այս կյանքում թե մյուս հետ կարևոր չի, կարևորը միասին ենք լինելու։ Լուսնյակ, ես քեզ շատ կսիրեմ, այսի գուզեի ասել։ Կարոտած եմ, կարոտը սրտիս, կարոտը հոգուս, գղեղտե այ այստեղ, քեզ գիտես ինչքան կսիրեմ, թող բոլորն իմանան, ես Լուսնյակին շատ կսիրեմ։ Այ ոչ մի բան, միասա, հեսա ոչ կսնգնա։ Լուսնյակ, հոգիս քեզի գուզե։ Մահոց նման բան չի եղել իմ կյանքում։ Լինա, չես իմանում Բաբկենն ու Արփին ուր են, տանը չեն։ Չէ, չգիտեմ, ես էլ քեզ էի ուզում հարցնել, Անուշն էլ տանը չի։ Ադե Անուշը գիտեմ ուր է։ Այսօր Ռուբենի դատն է, գնացել է, տեսնենք ինչ է լինելու։ Հա, այսօր էր լրը մոռացել էի։ Ուսանք ամեն ինչ լավ կլինի։ Դա աստված, Արփին էլ իրան մեղավոր չզգա։ Բարը չես պատկերացնի, ոնց եմ հոգնել ես ամեն ինչից, ոնց եմ ուզում, որ ես ամեն ինչը շուտ վերջանա ու ամեն ինչ առաջվա նման լինի։ Առաջվան այլ երբեք չի լինի։ Ժամանակը հոսում է ու ոչ մի բան նույն կետում չի մնում։ Դե հա, բայց գոնե կհաշտվենք, խաղաղվենք, նորմալ ընտանիք կդառնանք։ Ձեզնես Հասմիկը ոնց է, ինչ է անում։ Ինքան զբաղված էինք, ոչ ոք չգնաց հետևից, իմանանք ոնց է։ Հա, ես շատ էի ուզում Հասմիկի հետ խոսել, ափսոս որ չհասա։ Լինա, թող մի քիչ մենակ մնա։ Թող մենակ մնա, մտածի, լիքը բան կհասկանա այդ ժամանակ։ Ճիշտ ես մարդ, որ մենակ է մնում, սկսում է գիտակցել իր բոլոր սխալները։ Մենակության մեջ մենք հասկանում ենք, որ շատ սխալներ են գործել, բայց այդ սխալները ուղղելու արդեն ժամանակ չկա։ Երբեք ուշ չի լինա սխալները ուղղել։
Հա, հետ հաստատ։ Մնում է այնքան ուշ գտնել, որ կարող անես այդ բոլոր սխալներ ուղել։ Դու այդ ուժը գտարքո մեջ լինա, ջան, ապրես։ Ամեն ինչ կանը, որ քո համար լավ լինես, ունես ամեն ինչ։ Որտեղ էլ լինես, ինչ դժվարության մեջ էլ լինես, իմացի ես քո կողքին եմ լինում, միշտ քո կողքին։ Ես էլ քեզ չեմ թողնի, ես չեմ ուզում օտար երկրում ապրել, բուժման կուրսը կվերջացնեմ ու կվերադառնամ։ Մենք պիտի բոլորս միասին լինենք։ Ապրես, Լինա, ես երբեք չեմ մոռանա, թե դու ինչ արեցիր իմ համար, դու ինձ հետ վերադարձրեցիր կյանքը, ինձ ապրելու իմաստ տվեցիր, դու ինձ ուղղակի փրկեցիր, իմ կյանքը փրկեցիր։ Դու էլ իմ, դու իմ համար ամեն ինչ ես։ Ես գիտեմ, որ շատ հիմարություններ եմ արել, չգիտեմ ինչի։ Երևի հոգիս էր չարացել, կամ ինքս իմ դեմ էի պայքարում, չգիտեմ։ Բայց ես հիմա հասկանում եմ, թե դու իմ համար ինչ ես արել։ Դու ինձ տուն ես տվել, ընտանիք, սեր։ Ես մանկատանը չեմ մեծացել, չնայած որ այդպես էլ կարող է լինել։ Ես քեզ շատ շնորհակալ եմ, իսկ հիմա ժամանակն է, որ ես գնամ։ Ես պիտի լիարժեք առողջացած վերադառնամ տուն։ Չնայած որ շատ կկարոտեմ քեզ ուղարկի։ Ես արել էի եմ, ինչ պիտի անեի Լինա։ Հարբին քեզ շատ ասին, չմոռանաս գնալուց առաջ անպայման գնամ մոտով։ Հա, անպայման կգնամ Հարբին հրաժեշտ տալու, ես իրան շատ կկարոտեմ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ, Պալես։ Չէ, ես դեռ շատ երկար ճանապարհ ունեմ անցնելու, որ կարողանամ ազատվել իմ բոլոր վարդույթներից։ Դու չես պատկերացնում, թե իմ ներսում ինչ է կատարվում։ Գիտես, Լուսնյակ, ես միշտ ալ հոգուս խորքում գսկայի, որ թուն ինձ գսիրես։ Գիտեի, ուրիշի քրգում ես, ուրիշի գինն ես, ի վերջո, բայց մի տեսակ գսկայի, որ մտովի քեզի քովս կգանչի։ Ես էլ միշտ զգացել եմ, որ դու ինձ կանչում ես։ Չնայած ես փորձում էի ընտանիքս փրկեի, նոր կյանք սկսեի, բայց դե գիտես, ոչինչ չստացվեց։ Ամեն դեպքում ես հարատում էի, որ դու Նյու Յորք գալու ես իմ մոտ։ Մենք երկու սալ հպարտություն կխաղային, բայց հոգու խորքում իրար կսիրեինք, իրար կձգտեին։ Ես էլ միշտ քեզ սիրել եմ, թեկուզ եւ անպատասխան, բայց հոգուս խորքում ես Լուսնյակ, արի քնանք։ Քնանք իմ երկիր, որտեղ ես ծնված եմ։ Կապրենք ծնողներուս հետ, երջանիկ գլանք, ես քեզ համար շատ լավ ամուսին գլամ։ Ինչու այդպես կնայես այն երկրի մեջ, որտեղ ես ծնված եմ, գիտեն թե ինչպես գնոջը վերաբերվել։ Ես քեզ թագուհու պես կնայեմ։ Բայց ես չեմ ուզում, որ մենք գնանք Հայաստանից։ Չի, Լուսնյա։ Դե, ես գիտեմ, որ իմ գրած նամակներում ես միշտ ասել եմ, որ պատրաստ եմ քեզ հետ թեկուզ աշխարհի ծայրը գալ, բայց ես չեմ ուզում, որ մենք գնանք մեր հայրենիքից։ Հարգելի դատավոր,
Ես արդեն խոսել եմ իմ պաշտպանյալի հետ, մենք եկել ենք ընդհանուր համաձայնության։ Համաձայնության։ Շատ դետալ չէ։ Ուսումնասիրող գործը ես շատ հակասական բաներ եմ նկատել։ Հասկանում եմ, բայց իմ պաշտպանյալը չի ցանկանում դատավարության երկար ընթացք։ Ստացվում է, որ ձեր պաշտպանյալը հրաժարվում է պաշտպանությունից եւ պահանջում արագ դատավարություն։ Այո, դա նրա որոշումն է եւ ես պարտավոր եմ հարգել այն։ Իսկ դուք որպես փաստաբան նրան տեղեկացրել եք հնարավոր հետևանքների մասին։ Իհարկե, հարգելի դատարան, ամեն բան մանրամասն ասված է։ Բայց իմ պաշտպանյալը չի ցանկանում դատավարության երկար ընթացք։ Ես ակնկալում եմ դատարանի կողմից պատժի մեղմացուցիչ հանգամանքներ, քանի որ մեղքը խոստովանելը համարվում է մեղմացուցիչ հանգամանք։ Շատ բարի, տազել իրավունք է։ Դատանը դա հաշվի կարող է ստանալ։ Շնորհակալություն։ Լուսնյակ, եթե դու ինձ կսիրես, ում պիտի պատրաստ լինես ինձ հետ աշխարհի մինչև վերջը գալու։ Սա իմ վերջնական որոշումն է։ Ես հայրեն ասել եմ, ես սիրում եմ իմ հողը, ջուրը, տունը։ Ես այստեղ ընկերներ ունեմ, աշխատանք։ Ես երջանիկ եմ այստեղ, ես… Հասկնամ, բայց հոն ես ալ ընտանիք ունեմ, ընկերներ ունեմ, քեզ գծանոթացնեմ։ Ես համաձայն եմ, թող իրանք գան մեզ մոտ, մենք միասին կապրենք, ես ամեն ինչի համաձայն եմ, մենակ չգնանք այստեղից։ Քան հեշտ կխոսես, կարծես շատ հեշտ է երկրից երկիր փոխվելը։ Եկ հասկնաս ինձ համար ինչ դժվար է։ Հայրո, այսքան ժամանակ, երբ ես երջանիկ չէի, իմ առաջ կարծես նոր կյանք բացվեց, շատ դժվարություններով, բայց միևնույն ժամանակ շատ ավելի պարզ, ու ես որոշեցի, որ սովորեմ։ Մենք կմնանք այստեղ, ես քեզ կօգնեմ ու մենք միասին շատ-շատ բաների կհասնենք։ Թունինգդ գսես, որ ուզում ես նորից սկսես ամեն բան, չէ՞։ Ես քեզ կօգնեմ, սադար գլամ ամեն հարցում։ Ես քեզ համար շատ լավ ամուսին գալնամ, Լուսնյակս, ամեն ինչ կանեմ, որ դու քեզ աշխարհի ամենաերջանիկինը զգաս։ Լուսինե, ասիգա շատ կարևոր պահ մնեմ ես համար։ Մենք պետք է վերջնական որոշում կայացնենք։ Չէ, ես չեմ կարող։ Ես այստեղ խոսում եմ իմ լեզվով, բայց օտարության մեջ շատ երկար տարիներ կանցնեմ, բայց ես դեռ չեմ ադապտացվի իրենց լեզվին։ Լուսնյակա, գնաս ասես, հապա ուր կորավ մեր նամակներու մեջ գրած թողերը, իրար թված խոստումները, հա՞։ Հայրո, ժամանակը շատ բաներ է փոխում։ Հիմա ես այլ կերպ եմ մտածում։ Ես ուզում եմ, որ մենք միասին մնանք այստեղ։ Ես քեզ կօգնեմ, դու ինձ կօգնես, ու մենք շատ-շատ բաների կհասնենք։ Լուսնյակ, ես կուզեմ երջանիկ լինեմ։ Վերջապես այսքան դժվարություններից յետքը կուզեմ երջանիկ լինել։ Իմիջայլոց ես 5 երեխա կուզեմ։ Մենք կամուսնանանք։ Ես քեզ 5 երեխա կպարգևեմ։ Ես շատ լավ ինքն կլինեմ։ Շատ լավ տնային տնտեսուհի կլինեմ, բայց խնդրում եմ, արի չգնանք Հայաստանից։ Լավ։ Ասիգա, գլա, իմ վերջնական որոշումը, մեր վերջնական որոշումը, ասքե յետքը հայրոն իր որոշումներն ալ չի փոխել։ Թող քո ասածով լա, մենք կմնանք հոս։ Կարևորը երջանի գլանք, վերջ։ Հայրո, ճանա, ես գիտեի, որ մենք կես բառից իրար հասկանալու ենք, այս ենց ալինում իսկական սերը։ Կամաց Լուսնյակ խեղտես, Լուսնյակ… Ժամանակն է արդեն, ես խորհուրդ եմ տալիս փոխես որոշումդ, ուրեմն դու պետք է օգտագործես քո հնարավորությունները, ու դրանք քեզ ավելի շատ կօգնեն, քան քո խոստովանությունը, ու դու ավելի քիչ ժամանակ կանցկացնես բանտում։ Ես իմ վերջնական որոշումը։ Մեղադրել Ռուբեն Սանտրոսյան, ոտքի։
Ռուբեն Սանտրոսյան, դուք մեղադրվում եք Միկա Մեստրոպյանի սպանության մեջ։ Ինչպես կարդարացնեք ձեր քայլերը։ Ռուբեն Սանտրոսյան, հարցնորոշ եմ կրկնելու։ Խնդրում եմ պատասխանեք, այլապես նկատողություն կստանաք դատանի հանդեպ անհարգալից վերաբերմունքի համար։ Ես եմ սպանել Միկա Մեսրոպյանին ու ինձ մեղավորում ճանաչում։ Չեմ ուզում, որ այդ խեղճկինը իր միակ տղայի պատճառով տարապի։ Սարա ջան, մամա շատ ժամանակը կիսկին է։ Ճիշտ է, սկզբնական շրջանում մի փոքր ընդդիմություն կխաղա, հետո շատ արագ կանցնի կոալիցիայի շարքերը։ Ռայա! Հա, Լինա, կանչ։ Լինա! Լինա, ինչ է արել, Լինա! Հաստոր եմ վիրավոր ես, հաս սատանա։ Հարգելի դատարան, իմ աղջիկը մի շատ կարևոր բան ունի ասելու։ Լսում ենք ձեզ։